Շարունակեք թե հարցամ։ Չէ, ես Արնազարյան, այսօր Առավոտյան վարչապետ Փաշինյանն էր ինչպես տեսակ Երևանում գնացել ու գնացել էր հենց այն ժամանակ, երբ որ շատ քիչ ծնողներ կային այն։ Այսինքն, երբ որ մենք արդեն Երևանում էինք, ժամը, չգիտեմ, 12-ի, 11-ի կողմեր, այնտեղ ավտոկոլիս մայրերն էին իրենց դողների շիրիմների առաջ ու ինչ որ այլ զգացողություններ։ Ոնց կմեկնաբանեք Փաշինյանի այդքան վաղ գնալը, երբ որ ինքը գնում է զուտ ծաղիկները խոնարհում։ Դե դա ցուցադրական միջոցառում է, նա հասկանում է, որ եթե գնար ավելի ուշ, երբ որ շատ մարդ լինեին, ինչ կլիներ, եթե երկու լրագրող, երկու աղջիկ լրագրողի տեսակ ինչ արեցին ոստիկանների և Մանեի գլխավորությամբ, բայց ես դրա վրա չեմ ուզում կենտրոնանալ, ես ուզում եմ ասել, որ տեսեք, իրավաբանները, իրավագիտության մեջ այսպիսի մի տերմին կա, որ դահիճը, մարդասպանը սիրում է գնալ այնտեղ, որտեղ տեղի ունեցել հանցագործությունը, սիրում է գնալ այնտեղ, որտեղ հուղարկավորված են իրենց զոհերը, և այդ մոլագարի մոտ անդադար այդ պրոցեսն է, նա անդադար ուզում է ծաղրի, ուզում է անարգի, բայց տեսակ հիշում եք մի անգամ, երբ որ նորից սողալով զորքերի ուղեկցությամբ գնաց, անակնկալ ինքնություն եկավ և մաքրեց Երևանը։ Այսօր գնաց, այսօր տեսակ ինչ հեղեղ եկավ և իր այդ կեղտոտ արյունոտ հետքերը մաքրեց, և նա գիտեք այն վերջին շնչի վրա, ինչպես ասաց, ինչքան կարողանում է, փորձում է վատություն անել մեզ, անարգել, փորձում է, ինչու է փորձում, որովհետև ինքը չի կարող անարգել մեր հերոս տղերքի հիշատակը, ոչ էլ ծաղրի հիշատակը, նա անդադար այդ փորձը անում է, և ես ասեմ, գնում են ամենաստոր քայլերի, իրենց ֆեյքերի միջոցով, իրենց ագենտուրայի միջոցով, մարդկանց մոտ, զոհված տղերքի մոտ, ամենաստոր լուրերն են տարածում, որ գիտեք, երբ որ իշխանությունը փոխվի, փոխհատուցումը չեք ստանալու, ձեր տղերքին տանելու են Արցախում ծառայության, այսինքն ստոր մանիպուլյացիաների են դիմում, գործ ունենք ստորների հետ, և բայց թողնային այս երթը, որ կա, դրա իրականը 10-ապատիկ է, 20-ապատիկ է, 30-ապատիկ է, այդքան մարդ սպասում է հայկական Նյուրնբերգյան դատավարությանը։ Եթե դատավարությունը չլինի, յուրաքանչյուրը ինքն է տեսնելու այդ դատը, ես ինքը դա լավ գիտի, ինքը շատ լավ գիտի, որ իր թրկությունը խաղաղ իշխանապողությունն է, իր թրկությունը հայկական Նյուրնբերգյան դատավարությունը, հակառակ դեպքում ծանր լինելու, հատկապես իր համար ծանր չի լինի, իր համար ահավոր սարսափելի է լինելու, բայց ծանր լինելու երկրի համար, դրա համար մենք ամեն ինչ պետք է անենք, որ այս պրոցեսը խաղաղ լինի, այս որ մարդը, զոհված զինծառայողի հայրը, մայրը, եղբայրը, քույրը, կինը վստահ լինի, որ Հայաստանում տեղի ունենալու է դատավարությունը, և այդ մարդասպան մոլագարները հայտնվելու են այնտեղ, որտեղ նրանց տեղն է, և այսօրվա այս մեր խայտառակությունը, երբ որ նա այդ ամենից հետո պետք է վաղուց արդեն հրաժարական տվեց, նա անգամ փորձում է մասնակցել ընտրություն, ես կոչ եմ անում հանրային այնպիսի մթնոլորտ ձևավորել, որ նրա մտքով և նրա ուսապարկերից որևէ մեկի մտքով չանցնի, որ ինքը կարող է մասնակցել այս ընտրություններին, անգամ կարող է ճնշում գործադրել կենտրոնական ընտրական հանձնաժողովի վրա և ապահովել իր ձայները, գիտեք, ես երբ որ իմացան, որ այս միջոցառումն են, քիչ առաջ ինձ, ես սա հատուկ շեշտեմ, զանգահարեցին Արմավիրից, մեր զոհված տղերքի ծնողները հայտնեցին, որ ժամանակային առումով, հեռավորության առումով նոր Կեսարիա գյուղից չեն կարող լինել, բայց իրենք, գիտեք, վիրավորված էին հատկապես իր այսօր Երևանը գնալուց, և երեք իր կնոջ Արմավիրյան այդ սողեսող այցից, և նրանք ասում են, հրավիրում են, ասում են Նիկոլ և Աննա, առանց թիկնապահների, առանց ոստիկանների, առանց ձեր այդ հորդաների, եկեք նոր Կեսարիա գյուղ և կտեսնեք այն վերաբերմունքը, որը իրական ծնողը ցուցաբերում է ձեր նկատմամբ, այսքանը։ Գիտեք, գիշերվա 5-ին կամ առավոտը 7-ին
Ես կարկնում եմ, եթե ինքը այդպես քաջ է, այդպես խիզախ է, այս տղերքին թող հետևից քցակ չտանի եւ մենակ կնոջ փևանցուկանի գնա մի շիրիմի առաջ կանգնի եւ ծաղիկ դնի, բայց նա դա չի կարող անել, գիտեք ինչու չի կարող անել, ոնց մարդասպան մոլագարը ոնց կարող է դա անել, ինքը գիտակցում է, չէ՞ ինչ է արել, ինքը գիտակցում է, չէ՞ որ 5000 երեխայ ասպանել ամենաքիչը, որ շուշիա հանձնել, այդ ամեն ինչի գիտակցում է եւ այդ մեր աբսուրդն է, որ մեր իրականությունը դաժան, որ այդ մարդը դեռ այդ աթոռին նստած է։ Շնորհակալություն։